Թեև նեղոցը երբեք էլ քաղաք չի եղել, բայց գյուղի երբեմնի հավաքատեղին ակումբը կոչվում էր Նեղուցի քաղաքային ակումբ։ 1981 թվականին ակումբի վարիչ է նշանակվում Անիչկա Բեժանյանը, ինքն ու երաժիշտ ամուսինը ձեռնամուխ են լինում Նեղուցում ինքնագործ խմբերի ստեղծմանը։ Գյուղում միջնակարգ դպրոց չկար, կրթություն ստանալու համար նեղոցեցի երեխաները Աղթալային հասնում, սակայն կարճ ժամանակում տիկին Անիչկան ստեղծեց ասմունքի և ժողկորցիքների խմբակներ։ Ամուսինս ու իր եղբայրը նվագողներ էին, ուրեմն ստեղծեցին ժողկորցիքների խումբ, այսինքն կլարնետ, դհոլ և մի հատ դուդուկ կար նվագակցում էր, ու ստեղծեցինք, ուրեմն շատ փառատոնների ենք մասնակցել, շրջանային փառատոնների, ու առաջի տեղ ենք շահել, ինչպես տեսակ, վեկաներն էլ մեր շահած դիպլոմներն են։ Սակայն երբեմնի բարեկարգ մշակույթի օջախը նեղոցում չի գործում արդեն 20 տարի։ Ակումբը փակվել է, գրադարանը տեղափոխվել դպրոց, դատարկ ու անգործ մնացած շենքն էլ ավերակի վերածվել։ Շատ մեծ ցավով, ցավ եմ ապրում, որ հիմա ես այդ բնակավարում չեմ, չեմ աշխատում ու շատ բաներ ունեմ հիշելու։ Հիմա այդ ձեր բանը կնայեք, իմ ստենդներն էլ միջոցառումներից էլ երևի կգտնենք նկարները, դուք կտեսնեք, որ իրոք արժեր այդ ժամանակամիջոցում ապրել, աշխատել և ասենք գյուղի բնակչությանը հաճույք պատճառել։ Այս տարիների ընթացքում տիկին Անիչկան երբևէ հույսը չի կորցրել, որ ակումբը մի օր նորից կգործի։ Այդ պատճառով էլ մինչև հիմա աչքի լույսի պես պահում է այն սցենարները, որոնք կյանքի են կոչվել և անմոռանալի հիշողություններ թողել իր ու էլի շատ նեղոցիցիների կյանքում։ Հաղորդավարուհին պիտի հերթական համարը հաղորդի, ուրեմն Սայաթ Նովայի «Ես գյուղի մեթը չեմ գիտի» երգը, պիտի երգի Հովիկը, եկել դուրս եկավ, թե այժմ ձեզ համար կերգի Հովիկ Բերջանյանը, նա կկատարի Սայաթ Նովայի «Ես գյուղի մեթը չեմ գիտի» երգը, պատկերացնեք ամբողջ դահլիճը, ճիշտ մի 120 հոգի տեղավորում էր ոտքի վրա, բան տենց համերգներին միշտ է լեպլեցուն էր։ Պետական բյուջեից այս տարի Հանրապետության մարզերին հատկացված սուբվենցիան հասել է նաև նեղոց։ Արդեն գրեթե ավարտված է համայնքային կենտրոնի շենքի շինարարական աշխատանքները։ Համայնքային կենտրոնում տեղակայված կլինեն նեղոցի գյուղապետարանը, ակումբն ու գրադարանը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։